Շնորհակալություն, պարոն Խաչատրյան, արդարացիորեն համավարակի պատերազմի հետևանքների վերացման պայմաններում դժվար է ակնկալել այնպիսի բյուջե, որը կհամապատասխանի բոլորիս ցանկություններին, հատկապես սոցիալական, առողջապահական և կրթական ոլորտներում։ Եվ եթե ես չեմ սխալվում, դուք նշեցիք, որ հարկային եկամուտներից գոյացած ուրեմն ֆինանսական միջոցները նախատեսվում է ներդնել ավելի շատ զարգացման ծրագրերում, ինչը միանշանակ ողջունելի է, որովհետև այդ ծրագրերը մեծապես նաև սոցիալական խնդիրների կանխարգելման գործառույթ ունեն, բայց ես նաև պետք է հետաքրքրվեմ իհարկե այսօր սոցիալական խնդիրներ ունեցող անձանց ուղված ծրագրերի մասով, իհարկե քննարկումներ ենք ունեցել մշտական հանձնաժողովում, և իմ հարցն է, արդյոք այդ քննարկումների արդյունքում որևէ փոփոխություն ակնկալվում է առաջարկների հիման վրա, մասնավորապես սոցիալական ծրագրերին ուղված բյուջետային ծրագրերում։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ հարցի համար, Տիկին Բաթոյան։ Երբ ես իմ խոսքում նշում էի, որ ավելացող եկամուտների հիմնական մասը նախատեսվում է ծախսել ըստ առաջնահերթությունների, բայց հաջորդաբար, ցանկանում էի պարզաբանել, որ կառավարությունը հնգամյա ծրագրով թիրախավորել է շատ կարևոր, այդ թվում նաև սոցիալական նպատակներ, սոցիալական ապահովության և ապահովագության համակարգային ուղղակի առնչվող, և մասնավորապես կենսաթոշակների և նպաստների ավելացման այդ հնգամյա ժամանակահատվածի թիրախները ընդեղ հայտարարված են և մեր առաջիկա կարևոր անելիքների թվում են։ Հաջորդականության տեսանկյունից մենք այս տարի ավելի մեծ միջոցներ ենք հատկացրել հատկապես ենթակառուցվածքների, տնտեսական առաջին հերթին, բայց նաև սոցիալական զարգացման հարցերին, որովհետև, ինչպես նշեցի, դա մեր հասարակության տնտեսական պոտենցիալն ավելացնելու անհրաժեշտ քայլ է։ Եվ երբ մենք ավելացնում ենք տնտեսական պոտենցիալը, այդպիսով պայմաններ ենք ստեղծում, որ հաջորդ տարվա համար 7% տնտեսական աճ կանխատեսվի, իրագործվի, դրան համապատասխան ավել հարկային եկամուտներ վճարվեն, և դրանցից ֆինանսավորվեն նաև այն սոցիալական կարիքները, որոնք վերաբերում են առաջին հերթին սոցիալական ապահովության, բայց նաև առողջապահության և կրթության ուղղություններին։ Եվ այնուամենայնիվ, այս տարի արդեն կրթության բնագավառում շատ զգալի չափով ավելացվող միջոցներ են նախատեսված, նորից իմ գործընկերները կմանրամասնեն յուրաքանչյուր ուղղությամբ մեր անելիքները, բայց միայն մեկ թվով, եթե ասելու լինեմ, կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության տարբեր ծրագրերով մեր եկող տարվա ծախսերի ավելացումը բոլոր մյուս գերատեսչությունների համեմատությամբ ամենաբարձրերից մեկն է, 27.4% աճ է նախատեսվում, կամ պետք է մենք այդ ուղղությամբ հատկացնենք 226 միլիարդ դրամ այս տարվա սպասվող 177 միլիարդ դրամի դիմաց։ Ճիշտ է, մենք սոցիալական ապահովության բնագավառում այդպիսի շատ բարձրացումներ այս տարվա համար կամ մենք գրեթե բոլոր ուղություններով բացառությամբ 1-2-3 ծրագրեր, որոնք հատուկ պարզաբանվել են, ունեն առաջին հերթին դեմոգրաֆիական բաղելավման նպատակ, տեղային կետային միջոցառումներ են, ընդհանուր զգալի ազդեցության փոփոխություններ չենք նախատեսել, բայց դրանք անպայման լինելու են մեր առաջիկա հաջորդ բյուջետային անելիքներում։ Հակիրճ այդքանը, մանրամասն առավել իմ գործընկերները կխոսեն այդ հարցերի մասին, շնորհակալ եմ։ Հարցականքել եք, Տիկին Բաթոյան։ Հաջորդ հարցը Բաբկենտունյան։